ողջույն։ Նորից որոշել եմ ձեր հետ կիսվեմ իմ հետաքրքիր բաղադրատոմսերից մեկով, իսկ եթե ավելի անկեղծ, բաղադրատոմսն իմը չի, իմ սիրելի մորքուրի աղջկա բաղադրատոմսնա, որը շատ համեղ էր, շատ դուրս եկավ, և որոշեցի փորձեմ ձեզ հետ կիսվել և արտահայտվել և նկարահանել և լսեմ ձեր կարծիքներն ու քննադատությունները։ Ու տեստը ինքը իրենից ներկայացնում է տաքու տեստ, շատ հարուստ վիտամինային պաշարով ու տեստ, ինչու չէ նաև ավելի շատ երեխաներին վերաբերական ու տեստ, մի խոսքով չերկարացնեմ, պատրաստելու ենք հիմնական ու տեստի բաղադրիչը լինելու է հավիտոշ, որը ես արդեն առանձնացրել եմ, իհարկե կաշին կհեռացնեմ պատրաստման ժամանակ, անհրաժեշտ է լինելու կես գլուխսող, երկու ատամիկ սխտոր, ծաղկակաղամբ, մենք ընտրում ենք ծաղկակաղամբով տարբերակը, բայց ճիշտ տարբերակը բրոկոլին է, մենք պատրաստում ենք հիմնականում ծաղկակաղամբով, եթե դուք փորձեք, կարող եք փորձել նաև բրոկոլիով, և օգտագործելու ենք երկու գույնով պղպեղ, կարմիր ու կանաչ, օգտագործելու ենք նաև սոյայի սոուս։ Ինչու եմ օգտագործում սոյայի սոուս, քանի որ սոյայի սոուսը մսեղենին հիմնականում տալիս է ծխեցված համ ու հոտ, և քանի որ բոլորս էլ գիտենք, որ հավիտոշը ինքը շատ ճիշտ է, օգտակար հատկությունները շատ են, բայց ինքը մի ձև էսպես ասած չոր ու ցամաք միս է, իսկ սոյայի սոուսի օգտագործման ժամանակ այս հավիտոշին սոյան տալիս է մի յուրահատուկ և համ և հոտ և հյութեղություն։ Դե ինչ, սկսենք պատրաստել, որպիսի շատ չմանրամասնեմ, ծաղկակաղամբը պիտի եռացնենք, եռացնեմ, վերջացնեմ և կշարունակենք։ Հիմա մինչ ծաղկակաղամբը կերա, այդ ընթացքում փորձենք համեմել մեր հավիտոշը, ինչպես նկատում եք, ես արդեն հեռացրել եմ թե կաշին, քանի որ կաշին խորտ չի տրվում, հեռացրել եմ նաև ոսկորը, քանի որ մեզ անհրաժեշտ է հավի ընդամենը փափկամիս է, այսպես ասած, և եթե նկատում եք, կտրտում եմ բարակ երկար շերտերի։ Հիմա մեր կտրտած դոշը լցնում ենք համապատասխան տարայի մեջ, լցնում համեմունք, ես համեմելու եմ միանգամից ասորցի համեմունքով, եթե ձեռքի տակ չունենաք ասորցի համեմունք, կարող եք օգտագործել կարմիր ու սև պղպեղ, խմելի սունելի, ես ավելացնելու ենք մի ճաշի գդալ սոյա, մի ճաշի գդալից ավել խորտ չի տրվում, քանի որ ինքը ուրիշ համի կտա էլի, միսը չի ստացվի այնպես հյութեղ ու համեղ, ինչպես որ մեզ անհրաժեշտ է, այդ իսկ պատճառով սոյայի սոուսը լցնելուց մեծ ուշադրություն պետք է ունենանք, և ավելացնելու ենք նաև աղը ըստ ճաշակի, աղը լցնում եմ ես ձեռքերով, բազմիցս ասել եմ, նորից կասեմ, կուլտուրայի կանոններից հասկանում եմ, ուղղակի մանավանդ աղը, եթե ես լցնեմ գթալով կամ ավելալինելու կամ պակասալինելու, այդ իսկ պատճառով խնդրում եմ չքննադատեք։ Հիմա մեր միսը այսպես ասած արդեն պատրաստ է, ինքն ունի այսպիսի տեսք, հիմա թողենք մի քիչ համեմվեն, համերը մի լավ համեմվեն, ընթացքում ծաղկակաղամբը եռացնեմ, վերջացնեմ, իհարկե կարիք չկա ասելու, որ ծաղկակաղամբին ավելացնելու ենք աղ և կլոր պղպեղ, ծաղկակաղամբը եռացնեմ, վերջացնեմ և կշարունակենք։ Հիմա որոշակի ժամանակ անց արդեն ծաղկակաղամբը սիրեցում եմ, գազաջախին դրել եմ տապակ, տաքացրել բուսայուղը, և ժամանակներով մեր հավիտոշը փորձեմ տապակել, այսպես ասած, տապակելու ենք լավ կարմիր, որ ենք ստացվի,
հիմա մենք կպապակվի այդ ընթացքում, ես արդեն կտրտել եմ պղպերները, հլնա եք արդեն ինչ քանիս հատերի է, կտրտել եմ նաև սոխը կիսալիսիներով և սխտորը կիսը, հետո կարդեմ թե ինչը, մի կտապակ եմ վերջացնեմ շարունակը. Հիմա ես արդենցում եմ, որ մենի կտապակվել եմ, ավելացում եմ, ավելացնում են մյուս բաղադրիչները, ավելացնում են սխտորը, ինչու սոխը ավելացվեցի ներողություն, հիմա ավելացնում են սխտորը, ինչու ես պետ խոշոր կտրտեցին, քանի որ ավելի գերադասել է, որ խոշոր կտրտենք և վերջում հանենք, քան թե ճզմենք և խառնենք ուտելիքին։ Այնուհետև ավելացնելու ենք մեր գունավոր պղպերները, այսպես մի լավ տակից գլխից խառնենք, նաև ախոն ինչան ախորդելու լավ տեսքնի, թող ենք միսից տապակվի և կշարունակենք։ Հիմա այդ ընթացքում էլ արդեն ծաղկակաղամբս եփել վերջացրել եմ, թող եմ քանդի, որպիսի խառնենք մեր ուտեստին։ Հիմա ես արդեն ստում ենք, որ մեր ուտեստը պատրաստ է, ծաղկակաղամբն էլ արդեն քամել ենք, ավելացնում ենք մեր համոխոտով ուտեստին, մի լավ խառնում, այսպես, նայեք արդեն իսկ մի ախորժելի ու յուրահատուկ համ ու հոտով, ինչու թե նաև դիետի ուտես ենք ստացել, հիմա այսպես թող են երկրորդ է, ծաղկակաղամբն էլ համերի համենդի, մի քիչ սխտորներն էլ հանեմ, և վերջնական տեսքով միանամ ձեզ։ Ահա և վերջ, իմ ուտեստն արդեն պատրաստ է, հլնայեք ինչքան սիրոն, ինչքան գունագեղ, համ իմասին էլ չեմ կարող ոչ մի բան ասել, մինչև ինքներդ չպատրաստեք, եթե նկատեցիք յուրահատուկ բաղադրատոմս չուներ, ամեն ինչ ընտրել եմ աչկաչափով, ինքը չգիտեմ իմ համար նորություն ուտեստ էր, շնորհակալություն իմ քուրիկին, բաղադրիչները կտեղադրեմ տեսանյութի ներքևում, հավանելու դեպքում լայքեք, չհավանելու դեպքում դիզլայքեք, արտահայտեք ձեր կարծիքները, որոնց ես միշտ սպասում եմ, մինչ նոր հանդիպում։ Սա իմ ուտեստի ընդհանրական տեսքը, ամեն կողմից գեղեցիկ, սիրուն ու համեղ ուտեստ եմ ստացել, ինչու չէ նաև դիետիկ։